Ես Արթուրն եմ Հովանիսյան, նկարիչ։ Ծնվել եմ Երևանում, ծնողներս իրենց մասնագիտությամբ թեև արվեստագետներ չեն, բայց սերը դեպի արվեստը, դեպի գրականություն, կերպարվեստ եւ մյուս ճյուղերը միշտ եղել է եւ ես մեծացել եմ հենց այդ մթնոլորտում։ Փոքր տարիքից ծնողներս ուշադրություն են դարձրել իմ ընտրած ուղին։ Այդ ժամանակ ծնողներս բնականաբար դիմեցին Գեղագիտության ազգային կենտրոն, այնտեղ տարիներ սովորեցի, դրանից հետո անձնական ծանոթության առիթ ստեղծվեց Հենրիկ Իգիցյանի հետ։ Այդ շրջանից սկսած իր դերը, իր նշանակությունը իմ ընտրած ուղու ձևավորման, զարգացման հարցում շատ մեծ էր։ Իմ ամենակարևոր ցուցահանդեսներից մեկը հենց առաջին ցուցահանդեսն էր, որը 97 թվականին էր, երբ 13 տարեկան էի ու հենց Հենրիկ Իգիցյանի կազմակերպմամբ, գլխավորությամբ իրականացավ։ 80 տարիքում ընդունվեցի Պանոս Թերնեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարան, սովորեցի, այնուհետև ընդունվեցի Հայաստանի գեղարվեստի պետական ակադեմիա, այնուհետև ասպիրանտուրա եւ դրանից հետո արդեն մինչ օրս դասավանդում եմ, աշխատում եմ գեղարվեստի ակադեմիայում։ Մրցանակներ եւս ունեմ, թերևս կարևորագույններից Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակ, ցուցահանդեսային մրցանակներ, լավագույն աշխատանքներ։ Ես դրանց այդ ամենին իհարկե կարևորություն եմ տալիս, բայց միևնույնն է, դրանք գիտ process-ներ են, որոնք ընդամենը գնահատանքն են, այն ամենին, ինչ որ դու անում ես, միևնույնն է, գլխավոր անելիքը ստեղծագործել։ Յուրաքանչյուր սահմանում, մոտեցման, ոճի եւ այլն, իրենք մի տեսակ շրջանակների մեջ են դնում արվեստագետին եւ կոնկրետ ինձ, եւ ես ընդամենը փորձում եմ ստեղծագործել տվյալ ժամանակահատվածում, կարող եմ ունենալ շատ տարբեր հոգեվիճակ, համատած մեկ այլ ժամանակահատվածի, եւ դա անպայման արտացոլվում է ստեղծագործության մեջ։ Ինձ համար արվեստը, կերպարվեստը դա շատ լայն մի դաշտ է, որտեղ գոնե ես երբեք չեմ փորձում որևէ սահմանափակում, որևէ շրջանակներ դնել։ Կարող է շատ կենցաղային, պարզ թեմայից հանկարծ անցում լինի դեպի շատ ավելի խորը, շատ ավելի հարթ թեմաների, ալեգորիկ լուծումներ։ Նաև չեմ կտրվում քաղաքային անցուդարձից, ինձ հետաքրքիր է այն ամենը, ինչ կատարվում է այն շուրջ, սկսած հասարակ մեքենաներից մինչև մարդը, եւ ի վերջո գալիս հանգում ենք այն մտքին, որ մարդը այդ ամենի կենտրոնում։ Խոսելով արվեստի դերի, նշանակության եւ նպատակների մասին, այստեղ եւս պետք է նշեմ, որ նամանավանդ 21-րդ դարում բոլոր տեսակի սահմանները պարզապես ջնջված են, բացված է մի մեծ հսկայական դաշտ, որտեղ յուրաքանչյուր արվեստագետ պետք է գտնի իր ասելիքը, իր խոսքը եւ նպատակը։ Ես ստեղծագործում եմ, որովհետեւ առանց ստեղծագործելու պարզապես չեմ կարող։ Կերպարվեստում գլխավոր բաղադրիչներից մեկը հենց ազատությունն է, շատ կարևոր է իհարկե հիմնավոր կրթություն, որը ստեղծում է որոշակի բազա, եւ դրանից հետո արվեստագետը շատ ավելի հեշտությամբ ուրեմն կարող է այդ սահմանները բացի ամուր հիմքեր, որոշակի տրադիցիաներ, որոնք շատ կարևոր են, եւ այդ ամենի վրա գումարված ժամանակակից մտածողություն։ Գլխավոր խորհուրդը լինել հավատարիմ սեփական մտածողությանը, շատ աշխատել, բնականաբար մտածել, եւ այդ ամբողջի հանրագումարը վաղ թե ուշ ուրեմն վերելու է այն արդյունքին, որը որ մենք սպասում ենք եւ որի համար ճանք ենք գործադրում։ Սիրենք արվեստ եւ մշակույթ, դա այն հիմքն է, որի վրա կառուցվում է առողջ գիտակից հասարակությունը։